Բժշկական մոդելից անցում դեպի իրավական մոդել։ Արդյոք սա արդեն զգալի է հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Հարցը շատ տեղին էր, որովհետև գրեթե 20 տարի մենք բարեփոխումների ընթացքում ենք, պարբերաբար նոր օրենքներով ամրագրվում են ձեր ասած անձի ֆունկցիոնալության գնահատումը և բժշկական մոդելից այժմ ամբողջովին անցել ենք ֆունկցիոնալության գնահատման և դա տարբեր ոլորտներում երևում է։ Կան քվոտաներ, կան որոշակի ծրագրեր, երբ գործատուն համաձայնում է աշխատանքի ընդունել հաշմանդամություն ունեցող անձանց։ Պայմանավորված պատերազմով և դրանից հետո սոցիալական այս վիճակով մի փոքր պասիվ է այդ գործընթացը, սակայն այստեղ կարող եմ ասել, որ ոչ բոլոր գործատուներն են պատրաստ աշխատանքի վերցնելու հաշմանդամություն ունեցողներ և ոչ բոլոր հաշմանդամություն ունեցողներն են, որ ցանկանում են աշխատեն։ Ստացեք ձեր բոլոր հարցերի պատասխանները մերօրյա հրամայականով։